Եթերում ազատ ուրերի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Նանի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյանը։ Բարի երեկո, ուրվերադարձությունները նախ համարոտ։ Ռուս ամանապահները սկսել են լքել Գորիսի եւ Ճակատենի միջև ընկած դիրքերը, որտեղ նրանք տեղակայվել էին 2020 թվականի դեկտեմբերին 44-օրյա պատերազմից հետո։ Նրանք ըստ էգեկությունների հեռանում են նաեւ ներքին հանդից։ ԵԱՀԿ գործող նախագահ Մալթայի արտաքին ու եվրոպական հարցերի եւ առևտրի նախարար Իեմ Բորջը Երևանում է։ Նրան ընդունել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Իեմ Բորջն ընդգծել է ԵԱՀԿ ամբողջ տարածաշրջանում կայուն խաղաղությանը եւ հակամարտությունների կարգավորման աջակցելու ու խթանելու հարցում կազմակերպության հանձնառությունը։ Արարատ Միրզոյանը հարցու պատասխանի ժամանակ անդրադարձել է դիմախոսների, որոշ դիվանագետների դիտարկմանը, թե Ալմաաթայի հիմքով սահմանազատում իրականացնելը հակասահմանադրական է։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության Տավուշի պատգամավոր Վահե Ղալումյանն անդրադարձել է սահմանազատման գործընթացին եւ Տավուշի հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ Գալստյանի հայտարարություններին։ Պատգամավոր Նարեկ Գրիգորյանը վստահեցրել է, ԿՊ խմբակցությունից որևէ մեկը չի միանալու Տավուշի հանուն հայրենիքի շարժմանն ու վարչապետ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացին։ Երևանի քաղաքապետարանի բոլոր վարչական շրջանների աշխատանքային տրամաբանությունն էականորեն փոխվելու է GIC էլեկտրոնային քարտեզների համակարգի ներդրմամբ։ Տիգրան Ավինյանը գործակարգավարական նիստին հայտնել է, որ համակարգը ամբողջապես գնել են եւ փուլ առ փուլ այս փոփոխությունները պետք է մտնեն բոլոր վարչություններ։ Կենտրոնական բանկի գործունեության վերաբերյալ տարեկան հաղորդումը քննարկվել է ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստում։ Գլխավոր դրամատան նախագահը նշել է, որ 23 թվականի ընթացքում 12 ամսյա գնաճը նվազել է 8-9%-ային կետով։ Քաղաքաշինության ոլորտում գազམ་ակերպությունների լիցենզավորմանը եւ մասնագետների հավաստագրմանն առնչվող նոր օրենսդրական փոփոխությունների համաձայն սահմանվել է լիցենզիայի 3 դաս։ Ըստ նոր օրենքի, գազམ་ակերպությունների ինժեներական անձնակազմի պատասխանատու մասնագետները պետք է հավաստագրվեն։ Բուժ աշխատողների համար նախատեսվում է սահմանել պարտադիր շարունակական մասնագիտական զարգացման դասընթացների ցանկ։ Գործադիրը մայիսի 8-ին իստում հավանության է արժանացել օրենքի նախագիծը։ Եվ այսպես ռուս ամանապահները սկսել են լքել Գորիսի եւ Ճակատենի միջև ընկած դիրքերը, որտեղ նրանք տեղակայվել էին 2020 թվականի դեկտեմբերին 44-օրյա պատերազմից հետո։ Իսկ ներքին հանդի գյուղապետ Խաչատուր Բաղդասարյանը ազատությանը հայտնել է, որ երեք նկատել են, թե ինչպես են ռուս ամանապահները հավաքում դաշտային մալուխները։ Ինչպես ենթադրում էր համայնքապետը, հավանաբար հեռանալու նպատակով։ Օրերս Պուտինի մամուլի քարտուղար Պեսկովը հաստատել էր, որ Հայաստանի մարզերից Ռուսաստանի զինվորականների եւ սահմանապահների դուրսբերումը համաձայնեցվել է մայիսի 8-ին Մոսկվայում Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների հանդիպան ընթացքում։ Ըստ ռուսական կողմի Երևանի խնդրանքով ռուս սահմանապահները կշարունակեն մնալ հայ-թուրքական եւ հայ-իրանական սահմանին։ Հայաստանի իշխող քաղաքացիական պայմանագրի խմբակցության քարտուղարն էլ հստակեցրել էր, որ ռուս սահմանապահները դուրս կգան Գեղարքունիքի, Սյունիքի, Տավուշի, Արարատի եւ Վայոցուրի մարզերից, նաեւ Զվարթնոց օթանավակայանից։ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով մեկնել է Դանիայի թագավորություն, վարչապետը մայիսի 14-ին կմասնակցի Կոպենհագենի ժողովրդավարության գագաթնաժողովին։ Գագաթնաժողովի շրջանակում Փաշինյանը կմասնակցի առաջնագծից Հայաստանի ժողովրդավարության պաշտպանությունը թեմայով քննարկմանը։ Այս ընթացքում նախատեսված է նաև հանդիպումներ Դանիայի թագավորության վարչապետի, խորհրդանի խոսնակի, գագաթնաժողովի հիմնադիր և Ռասմուսեն գլոբալ միջազգային քաղաքական խորհրդատվական կազմակերպության հիմնադրի հետ։ ԵԱՀԿ գործող նախագահ Մալթայի արտաքին ու եվրոպական հարցերի եւ առևտրի նախարար Իեմ Բորջը Երևանում էր։ Նրան մինչև Դանիա ամեկնելը ընդունել է վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը եւ Իեմ Բորջը քննարկել են Հայաստանի կառավարության եւ ԵԱՀԿ-ի միջև գործակցության առնչվող հարցեր, մտքեր փոխանակել հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումների վերաբերյալ։ Վարչապետը անդրադարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին, Իեմ Բորջն ընդգծել է ԵԱՀԿ ամբողջ տարածաշրջանում կայուն խաղաղությանը եւ հակամարտությունների կարգավորման աջակցելու ու խթանելու հարցում կազմակերպության հանձնառությունը։ Քննարկվել են Հայաստանի եւ Մալթայի միջև բազմավոլորտ գործակցությանը եւ կապերի հետագա զարգացմանը վերաբերող հարցեր։ Կարևորվել է երկու կողմ բարձր մակարդակի փոխայցելությունների կազմակերպումը։ Մինչև այդ ԱԳՆ-ում տեղի է ունեցել Իեմ Բորջի եւ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի առանձնազրույցը, որին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը, իսկ այնուհետև տեղի է ունեցել երկու երկրների ԱԳՆ նախարարների համատեղ մամուլի ասուլիսը։
Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կայուն եւ համապարփակ խաղաղության ձեռքբերումը մնում է ԵԱՀԿ-ի առաջնահերթությունը։ Արարատ Միրզոյանի հետ հանդիպմանն ընդգծել է աշխատանքային այցով Հայաստանում գտնվող ԵԱՀԿ գործող նախագահ Իեն Բորջը։ Միրզոյանն էլի պատասխան շեշտել է, որ աշխարհաքաղաքական զարգացումների համատեքստում ԵԱՀԿ-ն կանգնած է լրջագույն մարտահրավերների առջև։ Հենց համապարփակ, անխախտելի եւ համագործակցային անվտանգության հայեցակարգի ապահովումն է դրված ԵԱՀԿ-ի ստեղծման եւ գործունեության հիմքում։ Մեր տարածաշրջանը հարավային Կովկասն էլ ցավոք զերծ չէ լրջագույն մարտահրավերներից, եւ դրանք իրենց հերթին խաթարում են ԵԱՀԿ-ի այնպիսի առանցքային սկզբունքներ, ինչպիսիք են պետությունների տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը։ Սրանք մարտահրավերներ են, որոնք ուղղակիորեն առնչվում են ԵԱՀԿ-ի մանդատին եւ ընդգծում են կառույցի հասցեական ներգրավվածության կարեւորությունը։ Միրզոյանը հավելել է, որ այս համատեքստում քննարկվել է կառույցի հետ գործակցության տեսլականը։ ԵԱՀԿ-ի գործող նախագահին Արարատ Միրզոյանը ներկայացրել է տարածաշրջանում խաղաղության հայկական կողմի դիրքորոշումը, ընդգծել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացի քաղաքական հիմքը պետք է լինի 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագիրը։ Մենք ահա համոզված ենք, որ հենց այս նույն սկզբունքի ամրագրմամբ խաղաղության պայմանագրում եւ հենց խաղաղության պայմանագրի կնքմամբ կարող է վերջ դրվել երկարամյա այս հակամարտությանը եւ կայուն խաղաղություն եւ երկարատև խաղաղություն հաստատվել տարածաշրջանում։ Իհարկե կան այլ բաղադրիչներ եւս խաղաղության, եւ դա տարածաշրջանային ենթակառ տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակումն է։ Մենք հանդես եկել մեր տեսլականով խաղաղության խաչմելուկով։ Մենք ոչ միայն պատրաստ ենք, այլև շագրգռված ենք վերահաստատել տրանսպորտային հաղորդակցությունը, մասնավորապես առաջին փուլում երկաթուղային հաղորդակցությունը Ադրբեջանի հետ, իհարկե հասկանալով, որ բոլոր ենթակառուցվածքները կմնան այն երկրների ինքնիշխանության ներքո, որոնց տարածքով անցնում են, կգործեն այդ երկրների իրավազորության համաձայն, եւ իհարկե կարգավորումները կլինեն փոխադարձ և հավասարության սկզբունքին եւս համապատասխան։ Երկխոսությունը եւ դիվանագիտությունը միակ ճանապարհն է։ ԵԱՀԿ-ում համոզված են, որ կառուցողական երկխոսությունը անփոխարինելի է համապարփակ եւ տևական կարգավորման հասնելու համար, ընդգծել է Իեն Բորջը եւ վստահեցրել՝ Բաքվում եւս կոչ կանի խաղաղության ուղին բռնել։ Սահմանազատման ուղղությամբ կատարված առաջխաղացումները միանշանակ արժեքավոր քայլ են այդ ճանապարհին։ Վաղը Բաքվում իմ ադրբեջանցի զրուցակիցներին կոչ կանեմ վստահելի եւ կայուն հանձնառություն ունենալ բանակցություններին։ Տասնամյակներ տևող հակամարտությունից եւ տարապանքից հետո խիստ հրամայական է գոյանում, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդները վերջապես հասնեն խաղաղության, անվտանգության եւ բարգավաճման, որին իրապես արժանի են։ Պատրաստ ենք շարունակաբար աջակցել Հայաստանին ԵԱՀԿ-ի անվտանգային բոլոր երեկողություններով եւ բարձրացնել կազմակերպության ազդեցությունը հենց տեղում։ ԵԱՀԿ-ի գործող նախագահը վստահեցրել է, Հայաստանը կարող է հույսը դնել կառույցի աջակցության վրա, որի նպատակն է նպաստել խաղաղությանը եւ կայունությանը այս դժվարին ժամանակներում։ Այդ է Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։ Արարատ Միրզոյանը հարցո-պատասխանի ժամանակ անդրադարձել է դիմախոսների որոշ դիվանագետների դիտարկմանը, թե Ալմա-Աթայի հիմքով սահմանազատումը իրականացնելը հակասահմանադրական է։ Նա այս առնչությամբ ասել է. Երևի նկատել եք, ես շարունակաբար ջանքեր եմ գործադրում չներքաշվելու մեր քաղաքական որոշ գործընթացների մեջ, բայց իհարկե ես էլ քաղաքական թիմի անդամ եմ եւ քաղաքական պաշտոն եմ զբաղեցնում։ Եվ նաև ջանքեր եմ գործադրում չանցնելու քաղաքական բանավեճի մեջ բարեկրթության սահմանները, բայց ուղղակի հիմա մի երկու շատ չոր փաստային արձանագրում չանել չեմ կարող։ Ձեր նշած փորձառու դիվանագետները հավանաբար այն դասալիքներն էին, որ լքեցին իրենց պաշտոնները, իրենց բաժին հասած խրամատը այն օրերին, նույն բառացի օրերին, երբ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա տեղեր ունենում կամ ունեցել ռազմական ագրեսիա։ Որևէ կաթի լրջություն այս փաստի հիշատակումից հետո այդ մարդկանց նկատմամբ եւ իրենց դիրքորոշումների նկատմամբ չեմ կարող ունենալ, եւ սա ամենամեղմ գնահատականն է, որ ես ինձ կարող եմ թույլ տալ հնչեցնել։ Բայց իրականությունը ավելի վատ է։ Ականահարելով Ալմա-Աթայի հռչակագիրը,
Եվ դրա հիման վրա քաղաքացիական գործընթացը այդ մարդիկ շարունակում են։ Վստահ չեմ կարող պնդել գիտակցաբար թե ակամա շարունակում են ականահարել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, պետականությունը, տարածքային ամբողջականությունը, լավագույն մեկնաբանությամբ չգիտակցելով, վատագույն մեկնաբանությամբ այլ երկրի ուղղակի թելադրանքով։ Ավելին չեմ ուզում մեկնաբանել։ Մեր վերջին բանակցությունները ադրբեջանական կողմի հետ ընթացել են կառուցողական մթնոլորտում։ Քննադատականը իմ ամբողջապես արտացոլված է համատեղ, այսինքն կողմերի կողմից բանակցությունների արդյունքում տարածված, հրապարակված մամուլի հաղորդագրության մեջ և կրկին այս պահին ավելին ասելու ոչ հիմք կա, ոչ էլ բնականաբար նպատակահարմար է, գործընթացը շարունակվում է, այն սկզբունքների հունով և համահունչ, որոնք մենք հանրահռչակել ենք բազմիցս։ Ֆրանսիան ողջունել է մայիսի 10-ին և 11-ին Ալմատիում կայացած Հայաստանի ու Ադրբեջանի հատկորսնախարարների միջև բանակցությունների նոր փուլի անցկացումը։ Այս մասին ասված է Ֆրանսիայի ԱԳՆ հայտարարության մեջ, որում ընդգծվում է կողմերի կողմից Ալմատի հռչակագրին իրենց հավատարմությունը վերահաստատելու և այդ գործընթացի համար որպես հիմք միմյանց տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման կարևորությունը։ Այս համատեքստում Ֆրանսիան կոչ է անում շարունակել սահմանի որոշումը 2024 թվականի ապրիլի 10-ի հռչակագրում ընդունված սկզբունքների հիման վրա և շարունակել տեղում իրականացված սահմանազատման առաջին աշխատանքները։ Ֆրանսիան այդ կոչ է անում շարունակել քննարկումները երկու երկրների միջև խաղաղության պայմանագիր կնքելու նպատակով։ Դավոշը հանուն հայրենիքի շարժման բողոքի ակցիաների ընթացքում մայիսի 13-ին բերման ենթարկված բոլոր 156 անձինք ազատ են արձակվել, հայտնել է ներքին գործերի նախարարությունը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացի դեմ ձևավորված շարժման աջակիցները այսօր առավոտից վերսկսել էին անհնազանդության ակցիաները, փակելով մայրաքաղաքի որոշ փողոցներ։ Մարդկանց սակավության պատճառով դրանց մեծ մասը փակվել է ինքնագլորների, աղբամանների և մետաղյա ցուցանակների միջոցով։ Ոստիկանությանը հաջողվել է բացել բոլոր փակ ճանապարհները։ Տավուշի մարզում և Հանրապետության այլ բնակավայրերում, այդ թվում Երևանում մեկնարկած հավաքների և բողոքի ակցիաների առաջին իսկ օրվանից մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանի հանձնարարության պաշտպանի աշխատակազմը աշխատում է արտակարգ ռեժիմով։ Ապրիլի 22-ից ի վեր ՄԻՊ արագ արձագանքման խմբեն իրականացրել են ավելի քան 25 այցեր ոստիկանության բաժիններ, բժշկական հաստատություններ, առանձնազրույցներ են ունեցել ավելի քան 300 անձի հետ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության Տավուշցի պատգամավոր Վահե Ղալումյանն անդրադարձել է սահմանազատման գործընթացին և Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ Գալստյանի հայտարարություններին։ Նա լրագրողների հետ զրույցում հայտարարել է, որ Հայաստանի քաղաքացիական օրակարգում վարչապետ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու հարց չկա։ Տավուշում սահմանազատման գործընթացը չի դադարեցվել։ Այս մասին ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում տեղեկացրեց քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահե Ղալումյանը։ Տավուշցի պատգամավորը խոսեց նաև երեք վիճառույթ հատվածների մասին։ Այդ երեք կետերի մասին է եթե խոսքը, դա որոշակի ժամանակով սառեցվել էր, որ բնակիչների կողմից ներկայացված սեփականության վկայականները համեմատ են։ Համեմատեն հիմի այդ սահմանակետերի դրվող չգիտեմ։ Ղալումյանը նշեց, որ ինքը նման տեղեկություններ չունի, թե սահմանազատման գործընթացի արդյունքում ադրբեջանական հատվածից տարածքներ են անցել հայկական կողմին։ Հիմի Երևան քաղաքում էլ, եթե կադաստրի վկայականները երկու հարևանի կադաստրի վկայական իրար հետ համատեն, շեղումներ լինում են։ Եվ սահմանում էլ հնարավոր է տենց փոքր շեղումներ լինի։ Սահմանագիծը քարտեզի վրա, որ տեղադրում են տեղանքում, միջև 100-120 մետր լայնությամբ շերտակազմում։ Անդրադառնալով Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ Գալստանյանի այն հայտարարությանը, որ նրանք պատրաստվում են ազգային ժողովի օգտությամբ հասնել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականին, Ղալումյանը ծիծաղելի որակեց. Ո՞վ է միանալու։ Բացարձակապես ոչ, եւ զարմանում եմ, որ հարցը ձեր մոտ առաջացել է։ Որովհետև իմպիչմենտի օրակարգ չկա։ Ինչպես չկա։ Չկա, գոյություն չունի։ Հենց հանրահավաքների մարդաշատությունը
հոսպիկից սկսեց պակասումը, դրա մասին խոսում է։ Իշխողոժի պատգամավորը կարծում է, որ Բագրատ Սրբազանի սկսած շարժումը մարում է։ Ղալումյանը կարևորեց այն հանգամանքը, որ մարտիկ մայիսի 9-ին եկել էին հանրապետության հրապարակ, որպեսզի սահմանազատման աշխատանքների վերաբերյալ տեղեկություն իմանային, բայց հարթակից մեկ բառ անգամ չասվեց այդ մասին։ Շեշտադրումը պատրվակ էր իշխանության անվստահություն հայտնելու համար, որը օրակարգային հարց է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Լրագրողներից մեկը Ղալումյանին հարցրեց. «Պատրաստվում եք սուրճ խմել շարժման առաջնորդների հետ, հիշեցնելով, որ հանրավակներից մեկին իշխանության ներկայացուցիչների հետ սրճելու կամ թեյելու պատրաստակամության մասին էր բարձրաձայնել Բագրատ Գալստանյանը»։ Ես Բագրատ Սրբազանին հետ սուրճել եմ խմել, հացել եմ կերել, մենք բավականին մտերիմ հարաբերություններ ենք ունեցել, բայց ես վերջերս այդ հարաբերությունները սառել։ Ղալումյանը նաև շեշտեց. Հոգևորականի գործունեությունը մի կողմ թողած Բագրատ Սրբազանը քաղաքականության զբաղվելու ցանկությունն իրականություն դարձնելու ճանապարհի մեկնարկին զախողվել է։ Նարեկ Արոշանյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Պատգամավոր Նարեկ Գրիգորյանը ևս վստահեցնում է, ԿՊԽ-մբակցությունից որևէ մեկը չի միանալու Տավուշը անուն Արենիկի շարժմանը և վարչապետ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացին։ Ազգային ժողովում լրագրողների զրույցում ասել է, որ Տավուշցիները գոհ են սահմանազատման գործընթացից, իսկ հրապարակում և Երևանում անհնազանդության ակցիա անողների նպատակն իրականում ոլորովին այլ է, ընդամենը իշխանապահություն։ Ես անձնապես մարզից եմ եկել, ոչ մի ճանապարհ փակ չի եղել, մինչև ազգային ժողովը հասնելս։ Չեմ հանդիպել նման դեպքերի, չգիտեմ, քաղաքացիները երևի ինչ-որ բողոք ունեն, այդ բողոքի ձայնն են բարձրացնում, բայց պետք է դա արեն առանց մյուսների ազատ տեղաշարժի մասին օրենքը խախտելու։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Նարեկ Գրիգորյանը հիշեցնում է. «Մենք այնպես ենք ակցիա արել, որ քաղաքացիներին շատ նեղություն չտանք»։ Մենք երբ ճանապարհ էինք փակում, արդիկ դրան բարի էին վերաբերվում, արդիկ մեր հետ իջնում էին, խոսում էին, քննարկումներ էին անում, հիմա այդպես չի»։ Պատգամավորը վստահեցրեց, ներկայում ընթացող անհնազանդության ակցիաների հետ կապված քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում միանշանակ որևէ մտապախություն չկա, որևէ մեկը չի միանալու այդ ակցիային։ Ես որպես այդպեսին չեմ քվեարկելու Հայաստանի Հանրապետության լեգիտիմ վարչապետի հրաժարականի պահանջին կողմ, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետը ընտրվել է առանց ընտրակաշարքի, առանց ընտրախախտումի, առանց որոշ մեկին բռնի ուժով ընտրատեղամաս տանելու եւ այլն։ Հարցին արդյոք հաջողության կհասնի այս շարժումը, Գրիգորյանն ասաց. «Մի քանի կադրեր եմ տեսել ձեր ասած ուղի եթերներում, երբ ազգային ժողովի պատգամավորը մեր բարբարով ասած մուննաթա գալիս մարդկանց վրա, մեկ։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետությունում, երբ մենք հեղափոխություն ենք անում, ոստիկանը մերն էր, հիմա էլ է մերը, նախկինում էր եղել մերը, մեզ էլ են բռնել, մեզ էլ են տարել անազանդություն և այլն, բայց մենք ոստիկանին չենք հայոյել, ոստիկանին չենք անիծել, ոստիկանը մերն է եղել, ոստիկան իր պարտականությունն անում օրենքով սահմանված կարգով։ Իրանք քննադատում են ոստիկանին, քննադատում են Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, ովքեր իրենց չեն միանում, ինչ ասես, ասում են այդ քաղաքացիներին»։ Համեմատելով 2018 թվականի իրադարձությունների հետ, Նարեկ Գրիգորյանն ասաց. «Քայլարշավը սկսել էր ոչ մի անգամ մեքենա չէր նստել, ուներ կամք, և մենք այդ ասում էինք, մեր կամքը ամուր է քարիցել, այո, և այդ մենք այդ կամքը ունեինք, և հասարակության ինքը առաջնորդեց մինչև վերջ»։ Ոչ թե «վաղը այսօր հարմար չի, այսօր կարկուտա, վաղն անձրև է, մենք էլ անձրևանոցներով քայլում էինք, այսօր տուն են գնում, մյուսօր կգամ»։ Այնուամենայնիվ պատգամավորը չբացառեց, որ որոշ քաղաքացիներ դժգոհ են իշխանությունների վարած քաղաքականությունից։ Չի լինելու մի պահ, երբ բացառապես բոլորը կողմ լինեն տվյալ պահին գործող իշխանություններին։ Որոշակի մարդիկ դժգոհ կլինեն, որոշակի մարդիկ ազատվել են աշխատանքներից, որոշակի մարդիկ քրեական գործերով են անցնում, որոշակի մարդիկ ապօրինի գույքի բռնագանձման մեջով են անցնում, չգիտեմ, հիմա տեսեք, ասում են բանը, «էս մի մարդը օրինակ դժգոհ է»։ Հա, դժգոհ է, եթե հետաքրքրվում ես, այդ մարդը ինչի համար է դժգոհ։ Մեկը, չգիտեմ, բարեկային ծառայության իրավական օրինական գործողություններից է դժգոհ, մեկ իրավական օրինական պետության, ոչ բոլորն են ուզում ապրել օրինական և իրավական պետությունը։ Արդյոք իշխանությունները հետևություններ անում են սահմանազատման ու սահմանագծման առնչությամբ ընդդիմության քննադատություններից։ Նարեկ Գրիգորյանն ասաց. «Մենք անում ենք սահմանազատում, սահմանագծում, Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա պետական սահման, որը ճանաչված լինի ամբողջ աշխարհի կողմից»։ Պատգամավոր Նարեկ Գրիգորյանն ընդգծեց, որ սահմանազատման և սահմանագծման վերաբերյալ
վերաբերյալ ընդդիմությունն այդպես էլ որևէ իրատեսական լուծման առաջարկներ չի ներկայացրել իրենց։ Իմ տեղեկությունով չեն դիմել, որովհետև մի առաջարկություն արել էին, ազգային ժողով բերել էին եւ այդ չհաստատվեց, որովհետև այնտեղ կար բազմաթիվ բաներ, որը ոչ թե պետքա միակ կողմանի համաձայնություն լինի, այլ երկկողմանի։ Այնուամենայնիվ, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դուրս գան փողոց, ապա իրենք մնալու խնդիր չունեն, ասաց Նարեկ Գրիգորյանն ու հավելեց, բայց այս օրերը ցույց տվեցին, որ հրապարակում հավաքվածներից մի մասը շփոթված էր, մի մասն էլ նախկին հանրահավաքների մասնակիցներն են, ըստ նրա շարժումը համազգային չէ։ Խնդիր չունենք մնալու, բայց երբ չգիտեմ, ինչ որ մարդիկ հավաքվում են, բոլորին արգանքով են վերաբերվում, բայց ինչ որ մարդիկ հավաքվում են ու փորձում են ինչ որ ձև հրապարակը որոշակի չափ նախ լծված էլ չէր, մեկ այդ կստացի այդ մեր բանը, մեր ֆոտոշոպերն էլ մինչև վիդեոյի մեջ դրել էին, այնտեղ մարդիկ կային տեսա, բայց կողքս նստած էին, այդ պահին չգիտեմ ոնց տեղ էին հայտնված։ Պատգամավոր Նարեկ Գրիգորյանը շնորհակալություն հայտնեց Հայաստանի քաղաքացիներին, որոնք իրենց վստահել են քվե, տվել են մանդատ, որն էլ իրենց խմբակցությունն իրականացնում է օրենքով սահմանված կարգով։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Թողարկման երկրորդ հատվածում առաջարկում ենք դիտել։ Երևանի քաղաքապետարանի բոլոր վարչական շրջանների աշխատանքային տրամաբանությունն էականորեն փոխվելու է GIC էլեկտրոնային քարտեզների համակարգի ներդրմամբ։ Տիգրան Ավինյանը գործակարգավարական նիստին հայտնել է, որ համակարգը ամբողջապես գնել են եւ փուլ առ փուլ այս փոփոխությունները պետք է մտնեն բոլոր վարչություններ։ Կենտրոնական բանկի գործունեության վերաբերյալ տարեկան հաղորդումը քննարկվել է ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստում։ Գլխավոր դրամատան նախագահը նշել է, որ 23 թվականի ընթացքում 12 ամսյա գնաճը նվազել է 8-ից 9%-ային կետով։ Քաղաքաշինության ոլորտում գազམ་ակերպությունների լիցենզավորմանը եւ մասնագետների հավաստագրմանն առնչվող նոր օրենսդրական փոփոխությունների համաձայն սահմանվել է լիցենզիայի 3 դաս։ Ըստ նոր օրենքի, գազམ་ակերպությունների ինժեներական անձնակազմի պատասխանատու մասնագետները պետք է հավաստագրվեն։ Բուժ աշխատողների համար նախատեսվում է սահմանել պարտադիր շարունակական մասնագիտական զարգացման դասընթացների ցանկ։ Գործադիրը մայիսի 8-ի նիստում հավանության է արժանացրել օրենքի նախագիծը։ Շարունակում ենք թողարկումը Երևանի քաղաքապետարանի բոլոր վարչական շրջանների աշխատանքային տրամաբանությունն էականորեն փոխվելու է GIS էլեկտրոնային քարտեզների համակարգի ներդրմամբ։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանը հայտնել է, որ համակարգը ամբողջապես գնել են եւ փուլ առ փուլ այս փոփոխությունները պետք է մտնեն բոլոր վարչություններ։ Քաղաքապետի համոզմամբ էլեկտրոնային այս քարտեզը աշխատանքի տեսանկյունից էականորեն կպարզեցնի տարբեր վարչությունների աշխատանքը, ավելի հասանելի կդարձնի երևանցիներին մատուցվող ծառայությունները։ Նիստի մյուս մանրամասները տեսանյութում։ Մայրաքաղաքում շարունակվում է արտաքին լուսավորության համակարգի արդիականացումը։ Երևանում ապրիլին 881 LED տեսակի լուսատու է տեղադրվել։ Դրանք հիմնականում բակային տարածքներում են տեղադրվել։ Հները փոխարինվել են նորերով։ Այս լուսատուները 881 հատ քանի կելվին են, իրանք որ հատվածներում են տեղադրվել ու քանի կելվին են։ Իրանք հիմնականում բակային հատվածներում 90%-ով բակային հատվածներում տեղադրված LED տեսակի նոր լուսատուներն են, այսինքն 5 նատրիումային լուսատուները փոխարինվել են նոր LED տեսակի լուսատուներով եւ 4000 կելվին են, իրանք ձեռք են բերվել անցյալ տարի, այսինքն նոր մրցույթը այս տարի դրվելու դեպքում կտեղադրվի 3000 կելվինով։ Ինչքան ունեք այդ 4000 կելվինանոց լամպերից դեռ? Մոտ 6000 հատ դեռ ունենք, 50 վատ եւ մոտ 1500 հատ էլ ունենք 100 եւ 150 վատի շրջանակում, այս դրանք բոլորը 4000 են։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանն արձագանքել է բակային տարածքներում 4000 կելվինի փոխարեն LED լուսատուները պետք է լինեին 3000 կելվին, ավելի բարձր կելվինով լուսատուները պետք է տեղադրվեն հիմնական փողոցներում։ Հիմնական փողոցների վրա ավելի բարձր կելվինով կարծում եմ տրամաբանական է, որ կարող ենք այդ լամպերը դնել, բայց բակային հատվածներում ես հատուկ շեշտել էի, որ բարձր կելվինով չդնենք եւ
միջազգային փորձը ասում է, որ բակային հատվածներում ավելի հանգիստ լուսավորություն է պետք և ցերեկային լուսավորությունը չպետք է լինի, որպեսզի ընդհանուր միջավայրը չխաթարվի, և հետևապես եկեք փորձենք հասկանալ ինչպես են կանում պարոն Հովանիսյան, որպեսզի այն ինչ որ ասել եմ ուղղակի իրականացվի, այսինքն փողոցային հատվածներում հիմնական մայրուղիների վրա, փողոցների վրա խոշոր, այս 4000 կելվինը տեղափոխեք այդ ծրագրերի վրա, և ավելի ցածր կելվինով նոր իրականացնենք բակային հատվածներում, այլ բակային հատվածներում պետք չի այդ սպիտակ լույսերը դնել, ավելի շատ վնաս ենք տալիս, քան օգուտ։ Փոխքաղաքապետ Լևոն Հովանիսյանն էլ տեղեկացրել է, որոշվել է նախապես գնված լուսատուներն ընթացիկ խնդիրների համար կիրառել։ 6000 լուսատուն ընթացիկ սպասարկման համար ենք նաև այս քանակը պահելու, որպեսզի արդեն ընթացքում առաջացած խնդիրների պարագայում կարողանանք այնտեղ էլ որտեղ որ հենց իրոք սպիտակ լուսատուներ, այսինքն 4000 կելվինով լուսատուների անհրաժեշտ, դա մայրուղիներն են, այնտեղերն են, որտեղ որ մեծ մեքենաների հոսքը, այդտեղ կարողանանք սպասարկենք։ Այսօր կրկին ևս մեկ անգամ քննարկենք և ձեր նախկինը ասած հանձնարարականը կիրականացնենք ուժի մեջ։ Շնորհակալություն, խնդրում եմ էլ չանրադառնանք էլ այս հարցը։ Գործակարգավարական նիստին զեկուցվել է նաև, որ Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենքը գեղարվեստական լուսավորություն կունենա։ Նախագիծը դեռևս քննարկման փուլում է։ Գեղարվեստական լուսավորությամբ կապահովվի նաև Մայր Հայաստան հուշարձանը։ Բացի այդ, նշվել է, որ նոր Քմարաշ վարչական շրջանում կկանաչապատվի շուրջ 10 հեկտար տարածք, կանցկացվի ոռոգման նոր համակարգ։ Իսկ այսօրվանից Երևանի մետրոպոլիտենի աշխատանքային ժամերը փոփոխվել են, այն աշխատելու է ժամը 7-ից մինչև 24:00-ին։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։ Կենտրոնական բանկի գործունեության վերաբերյալ տարեկան հաղորդումը քննարկվել է ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստում։ Գլխավոր դրամատան նախագահ Մարտին Գալստյանը ներկայացնելով կառույցի գործունեության վերաբերյալ տարեկան զեկույցը նշել է, որ 2023 թվականի ընթացքում 12 ամսյա գնաճը նվազել է 8-9% կետով և տարեվերջին ձևավորվել բացասական տիրույթում։ 2023 թվականին ընթացող աշխարհակաղակական զարգացումների և պահպանվող անորոշությունների պայմաններում համաշխարհային տնտեսական ակտիվությունը և պահանջարկը շարունակել են դանդաղել։ Այս մասին ասել է Հայաստանի կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը, ներկայացնելով կենտրոնական բանկի գործունեության վերաբերյալ տարեկան հաղորդումը։ Ըստ նրա, զարգացումների և տարբեր երկրներում իրականացվող զսպող դրամավարկային քաղաքականության պարագայում միջազգային ապրանքահումքային շուկաներում դիտվել է հատկապես պարենամթերքի և էներգակի ների գների էական նվազում։ Այս պայմաններում արտաքին հատվածից Հայաստանի տնտեսության վրա գնային ճնշումները 2023 թվականի առաջին կիսամյակում էականորեն թուլացել են, իսկ երրորդ կիսամյակում արդեն դիտվել են գնանկումային ազդեցություններ։ 2023 թվականի ընթացքում Հայաստանի տնտեսությունում արձանագրվել է սպասվածից շատ բարձր ակտիվություն, պայմանավորված ծառայությունների և շինարարության ոլորտներում արձանագրված բարձր աճով։ Զուգահեռաբար բարձր մարտարկում է պահպանվել նաև համախառն պահանջարկը, որն առաջին կիսամյակում արտահայտվել է հատկապես ծառայությունների ոլորտում դրսևորված արտաքին պահանջարկի էական ավելացմամբ։ Դրան շարունակել է նպաստել միջազգային այցելուների, այդ թվում զբոսաշրջիկների և ֆինանսական ֆիսկալի ներխոսքերի։ Մարտին Գալստյանը հավելել է, որ Հայաստանի արժութային շուկայում արձանագրվել է դրամի ոչ էական, բայց որոշակի արժևորում։ Դրական զարգացումներ են արձանագրվել նաև տեղեկատվական տեխնոլոգիաների և մշակվող արդյունաբերության ճյուղերում, ինչն արտահայտվել է այդ ոլորտներում արտադրական ներուժի և արտահանման ավելացման միտումներով։ Մարտին Գալստյանի խոսքով տարվա երկրորդ կեսին դիտվել է արտաքին պահանջարկի թուլացում կապված զբոսաշրջության աճի տեմպի դանդաղման հետ։ Դրան զուգահեռ զգալիորեն աշխուժացել է ներքին պահանջարկը պայմանավորված մասնավոր սպառման բարձրացումը, որին մեծամասամբ նպաստել է նախկին ուղղակի հնարավորությունների ծախսումն ու երկամուղի շարունակական ավելացումը։ Գնաճային նման զարգացումների ներքո հաշվի առնելով մի կողմից ներմուծված բարենային ապրանքների մասով դիտող գնանկումային երևույթները, իսկ մյուս կողմից դեռևս պահպանվող բարձր պահանջարկի և աշխատաշուկայի ծածանցվող գնաճային ազդեցությունները, մինչև նիստ կենտրոնական բանկը քաղաքականության տոկոսալույսը թողել է անփոփոխ, պահպանելով հարաբերականորեն խիստ դրամավարկային պայմանները։ Պատգամավոր Նարե Գրիգորյանը հետաքրքրվեց, թե վարկային վատ պատմություն ունեցողների համար արդյոք նախատեսվում է համաներում կիրառել։
Հարցը վերաբերվում է վարկային պատմությունների և մեր լեզվով ասած չորնների հետ կապած, հիմա մարդիկ մարդկանց հետաքրքրում է լինելու է արդյոք այդ համաներումը, ովքեր իրենց պարտադրությունը չկատարելուց հետո պարտաճանաչ կատարել են, և հիմա այդ մարդիկ երբ դիմում են բանկ, ասում են, որ ձեր 5 տարին պետք է լրանան, որ ձեր այդ պատմությունը մաքրվի։ Ուզում եմ հիշեցնել մի դրվակ, որ մենք սրանից որոշակի տարիներ առաջ որոշակի համաներման պես մի բան արեցինք։ Մեր հետագա հետազոտությունները ցույց տվեցին, որ այդ մարդկանց գերակշռի մասը նորից վերադարձավ են վարկածին, որ ուղղացել են մինչև համաներման։ Այսինքն մենք այդտեղ պիտի զգուշ լինենք, որպեսզի չպատժենք պարտաճանաչ մեծ հարկերը սպասարկող մարդկանց։ Կենտրոնական բանկի նախագահը տեղեկացրեց, որ 2024 թվականից Կենտրոնական բանկը ներդրել է դրամավարկային քաղաքականության մշակման, իրականացման և հաղորդակցման նոր համակարգ, որը հիմնված է ռիսկերի խելամիտ կառավարման սկզբունքի վրա։ Ըստ նրա, համաշխարհային գնաճը շարունակում է դանդաղել, սակայն գործընկեր երկրներում կոշտ գներով բնութագրվող ապրանքների և ծառայությունների գները դեռևս մնում են հարաբերականորեն բարձր։ 2024 թվականի առաջին երրամսյակում Հայաստանում պահպանվել է բարձր տնտեսական ակտիվություն, որին մեծապես նպաստել առևտրի և արդյունաբերության ճյուղերի զգալի աճը։ Ներքին ծառայությունների նկատմամբ արտաքին պահանջարկը որոշակիորեն թուլանում է, իսկ ներքին պահանջարկին շարունակում է նպաստել մասնավոր ներդրումների բարձր աճը։ Մարտին Գալստյանի խոսքով դրամավարկային քաղաքականության ծրագրում ներկայացվող սցենարների համաձայն 2024 թվականի կարճաժամկետ հորիզոնում գնաճը կպահպանվի նպատակային ցուցանիշից ցածր մակարդակում, տարեվերջին այն կկազմի 1.3-ից 1.5%։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Քաղաքաշինության ոլորտում կազմակերպությունների լիցենզավորմանը և մասնագետների հավաստագրմանն առնչվող նոր օրենսդրական փոփոխությունների համաձայն սահմանվել է լիցենզիայի 3 դաս։ Ըստ նոր օրենքի, կազմակերպությունների ինժեներական անձնակազմի պատասխանատու մասնագետները պետք է հավաստագրվեն։ Մասնագետները ունենալու են առաջինից 3-րդ կարգ։ Այս տարվա սկզբից ուժի մեջ էին մտել քաղաքաշինության ոլորտում կազմակերպությունների լիցենզավորմանը և մասնագետների հավաստագրմանն առնչվող օրենսդրական փոփոխությունները։ Ըստ դրա, ոլորտի կազմակերպությունների լիցենզավորումն իրականացվում է նոր սկզբունքով, որով դրվում է նաև մասնագետների հավաստագրման պահանջ։ Քաղաքաշինության կոմիտեի լիցենզավորման վարչության պետ Նշան Մարտիրոսյանը, անդրադառնալով օրենսդրական փոփոխությանը, նշեց, որ այն միտված է քաղաքաշինության բնագավառում գործունեության տեսակի որակի բարձրացմանը։ Անձնացրել ենք երկու ուղղություն՝ մասնագետների հավաստագրում և լիցենզավորման գործընթացը, և սահմանվել են որոշակի չափորոշիչներ, որոնք կհստակեցնեն մասնագետների որակավորման ունակությունները, և որոշակի չափորոշիչներ են սահմանվում այս սկզբանե կազմակերպությունների ձևավորմանը։ Նոր փոփոխությունների համաձայն կազմակերպությունների ինժեներական անձնակազմի պատասխանատու մասնագետները պետք է հավաստագրվեն։ Նրանք ունենալու են առաջինից 3-րդ կարգ։ Կարգը կտրվի հաշվի առնելով օբյեկտի ռիսկայնությունը, բացի այդ ներդրվում է շարունակական մասնագիտական զարգացման համակարգը։ Մեն մասնագետները, որոնք նոր են ուզում մտնել գործունեության մեջ, իրենք հնարավորություն ունեն նաև արագացված վերապատրաստումներ անցնելու 1 տարվա ընթացքում, հավաքելով օրենքով սահմանված նվազագույն կրեդիտների քանակը։ Նոր օրենսդրությամբ կազմակերպությունները կդասակարգվեն, ինչի համաձայն էլ կորոշվի տվյալ կազմակերպությունների գործունեության շրջանակը։ Օրինակ, նոր ստեղծվող կազմակերպությունը կարող է հավակնել միայն ցածր դասի լիցենզիայի, այն է կառուցել, վերակառուցել առաջին և երկրորդ ռիսկայնության օբյեկտներ, անհատական տներ, կատարել վերանորոգման, բարեկարգման աշխատանքներ։ Նորաստեղծ կազմակերպությունները չեն կարող իրականացնել բազմաբնակարան շենքերի հասարակական նշանակության դպրոցների կառուցման աշխատանքներ։ Շինարական կազմակերպությունները իրավունք ունեն առաջին լիցենզավորման գործընթացում միայն ստանալ 3-րդ դասի կազմակերպության կարգավիճակ։ Համապատասխանաբար մասնագետները նույնպես 3-րդ կարգի մասնագետները, առավելագույն իրենց կարգի համապատասխան, կարող են մասնակցություն ունենալ այդ կազմակերպություններում, որից հետո փորձը ապահովելով կարող են երկրորդ դաս ստանալ, և երկրորդ դասի փորձը առնվազն 3 տարվա փորձառություն ունենալուց հետո կապահովեն նաև առաջին դասի կազմակերպություն, կազմակերպության հայտ ներկայացնելու հնարավորություն կունենան։
Լիցենզավորման ու հավաստագրման ամբողջ գործընթացն իրականացվելու է էլեկտրոնային եղանակով Urban e-gov.am հարթակի միջոցով։ Ձևավորվելու է կազմակերպությունների եւ հավաստագրված մասնագետների թվային ռեեստր, մշտապես թարմացվող տեղեկատվությամբ, կապը ստեղծվելու պետական այլ կառույցների էլեկտրոնային համակարգերի հետ։ VXSoft ընկերության տնօրեն Վահագն Մխիթարյանի խոսքով, ցանկացած մասնագետ կամ լիցենզավորվող կազմակերպություն տվյալներ լրացնելու ընթացքում տեխնիկական խնդիրներ ունենալու դեպքում կարող է հերթագրվել եւ անվճար սպասարկվել կազմակերպության գրասենյակում։ Բացի դրանից շատ կարևոր է, որպեսզի բոլորդի մասնակիցները նաև շատ հստակ պատկերացնեն, համակարգը ինտեգրված է տեղեկատվական բոլոր համակարգերին, որոնք մեր պետությունում կան, ինչը հնարավորություն է տվել բացարձակապես նրանցից տվյալներ լրացուցիչ չուզել։ Այսինքն, երբ որ դուք մուտք եք գործում համակարգ, մենք արդեն գիտենք դուք որ ընկերության տնօրենն եք, որ ընկերության անունից կարող եք հայտը ներկայացնել, կամ եթե դուք որպես հավաստագրվող մասնագետ եք մուտք եղել համակարգ, ապա մենք գիտենք որ ընկերություններում եք դուք աշխատել եւ այլն։ Բոլոր կազմակերպությունները, որոնք ստացել են լիցենզիա միջև նոր օրենքի ընդունումը, պետք է մինչև 2024 թվականի սեպտեմբերի 17-ը դիմեն գործող լիցենզիան նոր օրենսդրության համաձայն համապատասխան դասի լիցենզիայով փոխարինելու համար։ Այս պահին կա 200-ին մոտ հավաստագրված մասնագետ, նաև 400-ից ավելի հայտատու։ Հիմնականում մերժվում են բոլոր այն մասնագետները, որոնք դիմում են բարձր կարգի հավաստագիր ստանալու համար, սակայն իրենց մասնագիտական փորձը չի բավարարում նախընտրած կարգին։ Սոնա Գիշյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։ Ազգային ժողովի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի երկրորդ ընթերցումը քննարկել է անասնաբուժության մասին և վարչական իրավախախտումների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին փաթեթը։ Զեկուցող էկոնոմիկայի նախարարի տեղակալը նշել է, որ առաջին ընթերցումը ընդունվելուց հետո փաթեթը լրամշակվել է, կատարվել են իրավական որոշակյության ապահովման ուղղված խմբագրական աշխատանքներ։ Հանձնաժողովի դրական եզրակացությունը ստացած օրենսդրական փաթեթով կխստացվի սպանդանոցային գործունեության վերահսկողությունը։ Անասնաբուժության մասին օրենքի 6-րդ հոդվածի առաջին մասի 24-րդ կետը շարադրվել է նոր խմբագրությամբ։ Սահմանվել է սպանդանոցների գործունեության կասեցման բառը, որպեսզի սպանդանոցների վերահսկողության ընթացքում խախտունել հայտնաբերելիս տնտեսվարողի գործունեությունը հնարավոր լինի կասեցնել։ Այս համատեքստում առաջին ընթերցումից հետո իրավական որոշակության տեսանկյունից անհրաժեշտություն է առաջացել օրենքում սահմանել նաև սպանդանոցների գործունեության կասեցման հիմքը, ինչպես նաև նույն հոդվածի 14-րդ կետը անհրաժեշտ է ուշագործրած ճանաչել, քանի որ դրանում սահմանված լիազորող նորմը ներառվել է 24-րդ կետում։ Միաժամանակ նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի 13-րդ հոդվածի առաջին մասի համաձայն ենթավրեստրական նորմատիվ իրավական ակտը ունենում է նախաբան, որում նշվում է ենթավրեստրական իրավական ակտի հոդվածը կամ մասը, որը ներառում է սահմանադրության 6-րդ հոդվածի 2-րդ մասով սահմանված լիազորող նորմեր։ Հետևաբար այս համատեքստում օրենքում կատարվել է լրացումներ սահմանելով լիազորող նորմեր, որպեսզի հնարավոր լինի մշակել նոր իրավական ակտեր, մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում կոմակի, թռչնակի պահեստավորման, տեղափոխման, վերամշակման, օգտագործման և արագազերծման, գյուղատնտեսական կենդանիների շուկաներին և անասնահիզմանոցների ներկայացվող պահանջների մշակման վերաբերյալ։ Բուժաշխատողների համար նախատեսվում է սահմանել պարտադիր շարունակական մասնագիտական զարգացման դասընթացների ցանկ։ Գործադիր մայիսի 8-ի նիստում հավանության է արժանացրել օրենքի նախագիծ, որով նախատեսվում է բուժաշխատողների համար սահմանել առանձին կարևորություն պահանջող դասընթացների ցանկ։ Գործադիրը մայիսի 8-ի նիստում քննարկել եւ հավանության է արժանացրել բնակչության բժշկական օգնության եւ սպասարկման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով բուժաշխատողների համար նախատեսվում է սահմանել պարտադիր շարունակական մասնագիտական զարգացման դասընթացների ցանկ։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը նախագիծը ներկայացնելու ժամանակ նշեց, կան արդիական եւ կարեւոր դասընթացներ, որոնց մասնակցելը բուժաշխատողների համար պետք է լինի պարտադիր։ Ներկայումս բուժաշխատողներն իրենք են ընտրում այն ՇՄԶ դասընթացները, որոնց ցանկանում են մասնակցել, իսկ նախագծով առաջարկվում է սահմանել որոշակի դասընթացների ցանկ, որոնց մասնակցելը պարտադիր կլինի անկախ մասնագիտական ուղղվածությունից։
Ըստ նախարարի նախագծով առաջարկվում է օտար երկրյա և միջազգային կազմակերպությունների կողմից իրականացվող միջոցառումների առցանց մասնակցության համար սահմանել փոխհատուցման կարգ, որի հաստատման լիազորությունը կվերապահվի կառավարությանը։ Նոր նախագծով ակնկալվում է առանձին կարևորություն պահանջող դասընթացների ցանկ սահմանել բուժաշխատողների համար, որպես օրինակ կարող են լինել արտակարգ իրավիճակներում աղետների ժամանակ տուժածներին ցուցաբերող անհետաձգելի բուժօգնության կամ բուժաշխատողների մասնագիտական էթիկայի կանոնների վերաբերյալ դասընթացներ։ Դրանից բացի կարող են լինել համաճարակային իրավիճակներում վարքականոններին վերաբերող դասընթացներ եւ այլն։ Առողջապահության ազգային ինստիտուտի տնօրենի խորհրդական Կարինե Աբրահամյանը լրագրողների հետ զրույցում նշեց, որ այսօր էլ բուժաշխատողները յուրաքանչյուր հնգամյա շրջափուլում շարունակական մասնագիտական զարգացման կրեդիտներ հավաքելու համար մասնակցում են դասընթացների, սակայն փորձը ցույց է տալիս, որ հիմնականում բուժաշխատողները ընտրում են իրենց մասնագիտությանն անմիջապես առնչվող դասընթացներ։ Փորձը ցույց է տալիս, որ բուժաշխատողները կրեդիտները մեծամասամբ ձեռք են բերում իրենց մասնագիտությանը համապատասխան, քանի որ կամավորության սկզբունքով է եւ բուժաշխատողը ինքն է ընտրում, թե որ ՄԶ կրեդիտավորված դասընթացին կամ միջոցառմանը մասնակցի, եւ հնարավոր է, որ աղետների բժշկությունը, որը իրեն համար հարագից լինի, նա չմասնակցի։ Նախագծի նպատակը կայանում նրանում, որ տվյալ իրավիճակի վերլուծությունից, տվյալ արտակարգ իրավիճակ կլինի, համաճարակ կլինի, որ կպահանջի կոնկրետ դասընթացներ պարտադիր դարձնել բուժաշխատողի համար նրանց վերապատրաստել այդ ուղղությամբ, դե այդ ցանկում նախատեսված կլինի։ Առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարչյանը նշեց, որ պարտադիր դասընթացների ցանկը սահմանելու է կառավարությունը։ Դասընթացների ցանկը քարացած չի լինելու, այն ժամանակի ընթացքում փոփոխման ենթակա է։ Նախագծով առաջարկվում է նաև օտար երկրյա և միջազգային կազմակերպությունների կողմից իրականացվող շարունակական մասնագիտական զարգացումն ապահովող միջոցառումների մասնակցության համար սահմանել փոխհատուցման կարգ և փոխհատուցման ենթակա դեպքեր, որի հաստատման լիազորությունը վերապահված է կառավարությանը։ Բոլոր բուժաշխատողների համար, լինի բուժքույր, բժիշկ եւ այլն, իրենց համար սահմանվի, հա, ինչ որ մեխանիզմ, որով իրենք կարողանան փոխհատուցում ստանան պետությունից, մասնակցելով լուրջ միջոցառում, ասենք արևմուտքում, ժամանակակից դասընթացների, արևմուտքում կլինի Ռուսաստան, ես չեմ կարող իմանալ երկրների անի, հեղինակավոր կազմակերպությունների, միջազգային հեղինակավոր կազմակերպությունների կողմից, հեղինակավոր համալսարանների կողմից, հեղինակավոր ասոցիացիաների, բժշկական մասնագիտական ասոցիացիաների կողմից կազմակերպված ֆորումներին կամ ուսումնական ծրագրերին։ Ըստ մասնագետների, նոր նախագիծը հնարավորություն է տալիս, որ բուժաշխատողներն ավելի պատրաստված լինեն, նրանց հնարավորություններն ու կարողություններն էլ զարգանան, իսկ բուժառուն միայն դրանից կշահի։ Շարունակական մասնագիտական զարգացման պարտադիր դասընթացների մասնակցությունը հավելյալ ֆինանսական ծանրաբեռնվածություն չի նախատեսում, հավելեց Բազարչյանը։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Միջազգային նորություններն էլ դիտեք տեսաշարով։ Վրաստանի խորհրդարանի իրավական հարցերի հանձնաժողովը երրորդ վերջնական ընթերցմամբ աջակցել է օտարերկրյա գործակալների մասին օրինագծին։ Դրան մասնակցել են խորհրդարանական մեծամասնության մի քանի անդամ։ Հանդիպումն իրականացվել է Թբիլիսիում անցկացվող բողոքի ակցիաներին և ցուցարարների ձերբակալությունների զուգահեռ։ Թբիլիսի կենտրոնում խորհրդարանի շենքի մոտ իրավիճակը լարված է, ուժայինները ցուցարարներին հեռացնում են խորհրդարանի մուտքերի մոտից։ Աղմկահարույց նախաձեռնությանը դեմ քաղաքացիները նախորեին ժամը 22-ին հավաքվել էին Ռուսթավելի պողոտայում և ինչպես նախատեսվել ամբողջ գիշեր անցկացրել են այնտեղ, ակցիան խաղաղ է ընթացել։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Դաշնության խորհրդին առաջարկել է Պաշտպանության նախարարի պաշտոնում Սերգեյ Շոյգուի փոխարեն նշանակել Անդրեյ Բելաուսովին, որը մինչ այդ զբաղեցնում էր առաջին փոխվարչապետի պաշտոնը, իսկ Սերգեյ Շոյգուն կզբաղեցնի Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը, փոխարինելով Նիկոլայ Պատրուշևին։ Մյուս նախարարներն, այդ թվում արտգործնախարար Սերգեյ Լավրովը, կպահպանեն իրենց պաշտոնները կառավարությունում։ Ռուսաստանի Բելգորոդ քաղաքում տեղի ունեցած գնդակոծությունների զոհերի թիվը հասել է 19-ի և 27 մարդ վիրավորվել է, Գլատկովը հայտնել է, որ փլատակներից դուրս է բերվել 15 մարդու մարմին, գնդակոծության ժամանակ զոհվել է ևս 3 քաղաք բնակիչ։ Մայիսի 12-ին ռուսական ԶԼՄ-ները հաղորդել էին, որ ուկրաինական հրթիռի բեկորների ընկնելու պատճառով Բելգորոդում փլուզվել է 10 հարկանի շենքի մուտքը։ Նշվում է, որ Բելգորոդը գնդակոծվել է ամբողջ օրվա ընթացքում առնվազն 10 անգամ։ Ըստ Ռուսաստանի պաշտպանության նախարարության, հարվածները հասցվել են Տոչկա ու հրթիռային համալիրներից, Օլխա համազերկային գրակի ռեակտիվ համակարգերից և չեխական համակարգերից։ Հոփ համակարգերը խոցել են արկերը, սակայն Տոչկա ու հրթիռներից մեկի բեկորները հարվածել են բնակելի շենքին։
Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին նահանգել է առաջնագծում տիրող իրադրության մասին Դոնեցկի արևելյան շրջանում իրավիճակն անվանելով հիմնականում լարված։ Զելենսկին ընդգծել է, որ պաշտպանական գործողությունները են ընթանում Խարկովի մարզում, նշելով Ռուսաստանի հետ սահմանի մոտ գտնվող մի քանի գյուղերի անունները եւ հավելելով, որ ուկրաինական ուժերը խիզախորեն պաշտպանում են իրենց դիրքերը։ Իրավիճակը Դոնեցկի մարզում նույնպես մնում է մեծամասամբ լարված, հատկապես Պոկրովսկ ուղությամբ, որտեղ չափազանց բարդ է, ասել է նախագահ Զելենսկին։ Իսրայելի պաշտպանության բանակի զորքերը շարունակում են մարտական գործողությունները Գազայի բոլոր հատվածներում, այդ թվում Ռաֆահում։ Մասնավորապես հարավային հատվածում 162-րդ դիվիզիայի զորքերը շարունակում են արևելյան Ռաֆահում Համասի թիրախների ոչնչացման գործողությունը։ Իսրայելի իշխանության պնդմամբ սա նպատակաուղված հետախուզության կողմից ղեկավարվող գործողություն է այդ տարածքում Համասի ենթակառուցվածքների դեմ, որտեղից հրթիռակոծվել է բնակելի տարածք, ընդ որում մանկական խաղահրապարակ։ Ամշամարտի Հայաստանի հավաքականները 5 մարզիկով կմասնակցեն Փարիզում կայանալիք օլիմպիական խաղերին, Արարատ Արմենյանը պատմության մեջ առաջին անգամ նվաճել է ֆուտբոլի Հայաստանի գավաթը։ Օրվա կարևոր մարզական նորությունները։ Արարատ Արմենյան պատմության մեջ առաջին անգամ դարձել է Հայաստանի գավաթակիր։ Եզրափակիչում Վարդան Մինասյանի գլխավորած թիմը հետխաղյա 11 մետրանոցներով առավելության է հասել գավաթի նախորդ խաղարկության հաղթող Ուրարտոյի նկատմամբ։ Հաղթական հարվածը կատարել է Հայաստանի ազգային հավաքականի պաշտպան Կամո Հովանիսյանը։ Հանդիպման հիմնական ժամանակում գրանցվել է 1-1 հաշիվը, իսկ լրացուցիչ ժամանակում գոլեր չեն եղել։ Աննա Այվազյանը ոսկե մեդալ է նվաճել Սերբիայի Նովի Սադ քաղաքում կայացած Սամբոյի Եվրոպայի երիտասարդական առաջնությունում։ 19-ամյա մարզուհին եզրափակիչում 6-2 հաշվով հաղթել է ռուս Մարիա Սոլդատենկոին։ Մինչև եզրափակիչ հասնելը 50 կիլոգրամ քաշային Այվազյանը հաղթել է մոլդովացի և իսրայելցի մրցակիցների։ Հայաստանի երիտասարդական հավաքականները Եվրոպայի առաջնությունում նվաճել են ևս 3 մեդալ։ Բրոնզե մեդալակիր են դարձել Անի Մարտիրոսյանը և Մհեր Մելոյանը, փոխ չեմպիոն Սամվել Ղազարյանը։ Ամշամարտի Հայաստանի հավաքականները 5 մարզիկով կմասնակցեն Փարիզում կայանալիք 33-րդ ամառային օլիմպիական խաղերին։ Թուրքիայի Ստամբուլ քաղաքում կայացած վարկանիշային վերջին մրցաշարում Հայաստանի 7 ներկայացուցիչներից ոչ ոք օլիմպիական ուղեգիր չի նվաճել։ Այսպիսով, հուլիսի 26-ից օգոստոսի 11-ը կայանալիք օլիմպիական խաղերին ազատ ոճի ամշամարտի Հայաստանի հավաքականից կմասնակցեն Արսեն Հարությունյանը և Վազգեն Թևանյանը։ Հունաարոմյականներից Սլավիկ Գալստյանը, Մալխա Սամոյանը և օլիմպիական չեմպիոն Արթուր Ալեքսանյանը։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Արարատ քաղաքի Խանջյան փողոցում կվերակառուցվի ոչ միայն ջրահեռացման, այլև ջրամատակարարման համակարգ։ Վիոլաջուր ընկերությունը շարունակում է պարտադիր կապիտալ աշխատանքների 2024 թվականի ծրագրի իրականացման աշխատանքները։ Այս անգամ ջրագծերի կառուցմանը զուգահեռ կատարվում է նաև կոյուղագծերի թարմացում։ Բնակիչները նշում են, վերջապես վերջ կդրվի իրենց փողոցի կոյուղու խցանումներին և դրա հետևանքով ստեղծված հակասանիտարական վիճակին։ Դիտեք այս մասին պատմող տեսանյութը, իսկ մենք ձեզ հրաժեշտենք տալիս ցտեսություն։ Մենք ունեցել ենք բազմաթիվ խնդիրներ դիտավորերի հետ կապված։ Ամբողջ տարին, երևի որ սուտ չասեմ, ամառվա ընթացքում անամանտ դիտավորերից ամբողջ կյաճադրերը դուրս են գալիս, լցվում են բակով մեկ, երեխաները մեջը խաղում են, ընթացքում մենք միշտ զանգարել ենք վիոլաջվրին, մեքենան ճիշտ է ուղարկում են, իրան գալիս է մաքրում են, բայց երևի չի անցնում, 10 օր, 15 օր նույն բանը կրկնվում է։ Խոսքը Արարատ մարզի Խանջյան փողոցի մասին է, որտեղ կոյուղագծերը մեղմասած անմխիթար վիճակում էին։ 1960-ականներին կառուցված խողովակներն այլևս սպիտանի չէին շահագործման համար։ Փողոցում գրեթե ամենօր խցանումներ և նոր վթարներ էին առաջանում, բնակիչներին պատճառելով մեծ անհարմարություններ։ Խանջյան փողոցից միայն ստանում ենք շաբաթական 11 զանգ, ինչը ակնկալում ենք, որ էականորեն կնվազի, որտեվ հիմնանորոգում է իրականացվում և ամենապրոբլեմատիկ շենքերը ներառված են այս ծրագրի շրջանակում, այսինքն ամենապրոբլեմատիկ շենքերը իրանց մուտքագծերով կառուցվելու են, գալու են միջև նոր կառուցվող կոյուղու համակարգին են միանալու։ Ստեղծված իրավիճակին արմատական լուծում էր անհրաժեշտ, ինչը և Վիոլիաջուր ընկերությունն իրականացրեց պարտադիր կապիտալ աշխատանքների 2024 թվականի ծրագրով։ Կոյուղագիծը գրեթե ամբողջությամբ բթարված վիճակում է, և ամեն օր մենք բնակիչների հետ խնդիրներ ենք ունենում,
եւ կարիք կար ամբողջությամ ոչ թե ինքը տեղային լուծում էր պահանջում, այլ ամբողջությամ գիծը վնասված է, վթարված է եւ միանգամից պետք է ամբողջ գիծը փոխել, իսկ մենք խնդրել ենք, որ համատեղ ուժերով դա անենք, ինչը սիրով ընդունել են։ Ես այստեղ ուզում եմ առանձնահատուկ նշեմ Յոլաջոր ընկերության մեր Արարատի մարզի պատասխանատուին պարոն Թորոսյանին, որը շատ օպերատիվ է աշխատում։ Կվերակառուցվի փողոցի ոչ միայն ջրահեռացման, այլև ջրամատակարարման համակարգը։ Նախատեսվում է փողոցի 130 բաժանորդների համար վերակառուցել 2200 գծամետր կոյուղագից և 2100 գծամետր ջրագից։ Ծրագրի արժեքը մոտ 160 միլիոն դրամ է։ Կոյուղագից, հին գործող ջրագից, գազի գծեր կան, որոնք որ բացարձակ ոչ ոք տեղը չգիտի դրանց։ Եվ դուք էլ տեսակ նկարանցիք, ինչ նեղվածքային պայմաններում են աշխատում, շատ որոշ տեղերում դիտավորը տեղ չի անում, նույնիսկ ամենա 1 մետանոս տրամագծով դիտավորը տեղ չի անում, դրամար ստիպված այլ լուծումներ ենք փնտրում, որպեսի կարողանանք նման տեղերով նման հարցերը լուծենք։ Կա հին չգործող ջերուսման համակարգեր, որոնք որ այսօր չեն աշխատում, բայց դե դրա ապամոնտաժն էլ սխալը հավանական է, ստիպված դրա տակով ենք անցնում ենք, որը լրացուցիչ նորից աշխատանքները անհարմարություններ, դժվարություններ առաջացնում։ Մենք ուզում ենք զուգահեռ սկսենք ջրագծի շինարարությունը, որպեսզի ավելի շուտ ավարտենք մեր աշխատանքները։ Թեպետ ծրագրի ժամկետը 6 ամիս է, սակայն շինարարները չեն բացառում, որ աշխատանքները կավարտեն ավելի շուտ։ Խրամուղին մաքսիմում 2-ի 70-ը արդեն կախված ճանապարհի նիշից։ Քայքայված եւ վթարային վիճակում է գտնվում նաեւ փողոցի ջրագիծը, այստեղ վարկյանում կորում է 15 լիտր ջուր, որի պատճառը ոչ միայն հնամաշ խողովակաշարն է, այլև ապօրինությունները։ Ինչպես արդեն նշեց շինարարը, կոյուղագծի մի որոշ հատվածի վերանորոգումից հետո զուգահեռ կսկսվի նաեւ ջրագծի վերակառուցման աշխատանքները։ Այս պահին մենք կանգնած ենք մի այնպիսի տեղ, որ եթե անգամ 30 մետր հետ գնանք, կտեսնենք թվով 6-ը քանդած վթարի հատված, այսինքն այս փողոցում վիճակագրական տվյալով ամիսի 3 անգամ ջրագծի վթարը տեղի ունենում։ Կառուցումից հետո վստահաբար բացառելու ենք նման խնդիրներ այլևս։ Արարատ քաղաքի ինքը իրենով շատ պրոբլեմատիկ էր եւ ջրամատակարարման առումով եւ կոյուղու սպասարկման առումով։ Վիոլա ջուր ՓԲ ընկերության տնօրինությանը ներկայացնելով այս ամենի մասին 2022 թվականից Վիոլա ջուրը արդեն սկսեց Արարատ քաղաքում լայնածավալ ներդրումային ծրագրերով հանդես գալ։ Ամիսներ առաջ ավարտեցինք առաջին մեծ պրոյեկտը Արարատ քաղաքում, Շահամյան փողոցում ամբողջովին վերանորոգվեց նոր ջրագիծը։ Խոշորացումից հետո Արարատ համայնքն արդեն 2 տարի Վիոլա ջուր ընկերության հետ գործակցում է տարբեր ծրագրերում եւ լուծում բնակիչների համար կենսական նշանակություն ունեցող բազմաթիվ կարեւոր հարցեր։ 50-60 տարվա կոյուղագծեր են, այս կոյուղագծերը անընդհատ վթարների մեջ են գտնվում։ Ժողովրդի առաջնային խնդիրներից է եւ այս լուծումը շատ մեծ փոփոխություն կտա ժողովրդի ամենօրյա բնական հարցերը կարգավորելու համար։ Համայնք եւ Վիոլա ջուր բազմակերպության միջև կա ներքին համաձայնություն, որ այս աշխատանքների ավարտից հետո համայնքը վերցնում է իր վրա ասֆալտապատման աշխատանքները, կիրականացվի համայնքի կողմից։ Համակարգում արկախնդիրներին Վիոլա ջուրն աստիճանաբար լուծում է տալիս թե շինարարների, թե շահագործման տեղամասերի աշխատակիցների ուժերով։ Դրաց հայտուն օրինակը Արարատ քաղաքում էր, որտեղ պկածով իրականացվող այս աշխատանքներից 5 կիլոմետր այն կողմ Զոդ բանավան թաղամասի ոսկուֆաբրիկայի հարակից տարածքում արտաշատ շահագործման տեղամասն իր ամենօրյա ծանրաբեռնված աշխատանքներին զուգահեռ վերանորոգում էր Զոդ Սուրենավան Արմաշ Երասխ 16 կիլոմետրանոց ջրատարի 2.6 կիլոմետր խիստ վթարային վիճակում գտնվող հատվածը։ Միայն վերջին 50 օրվա ընթացքում ջրատարը վթարվել է 27 անգամ, առաջացնելով ջրատարից սնող բնակավայրերի բնակիչների դժգոհությունը։ Պատճառը խողովակների մաշվածությունն է, որը չի դիմանում անգամ ջրի 4.5 մթնոլորտ ճնշմանը։ Արտաշատ շահագործման տեղամասի միջոց ուժերով իրականացվում է նշված աշխատանքը, նշված աշխատանքի արդյունքում փոխանինվելու է շուրջ 2.5 կիլոմետր հատված վթարային եւ խողովակի տրամագիծն է ավելի մեծացվելու 200 գործ խողովակի տրամագիծը 225 մմ է, փոխարինվելու է 250 մմ պոլիեթիլենե խողովակներով։
Նոր տեղադրվող որակյալ խողովակները կարող են դիմանալ նույնիսկ ջրի 10 մթնոլորտային ճնշմանը, ուստի վթարներն այսուհետև կբացառվեն տվյալ հատվածում եւ գյուղերը կունենան բնականոն ջրամատակարարում։ Վիոլիա թիմն արդեն իսկ իրականացրել է 600 մետր հատվածի վերանորոգում, աշխատանքները կավարտվեն մոտ 2 շաբաթից։ Կլինի պարտադիր կապիտալ աշխատանքների ծրագրով, թե սեփական ուժերով Վիոլիա ջուրընկերությունն առաջնորդվելով արձակալության պայմանագրով պարտաճանաչ կատարում է իր ներդրումները եւ ապահովելու է իր արժեվ դրված խնդիրների լուծումը, սակայն դա չի նշանակում, որ ոլորտի բոլոր խնդիրներն այդպիսով ամբողջությամբ լուծվելու են։ Համակարգը շարունակական ներդրումների կարիք ունի, եւ այդ ներդրումների մի մասը գոյանում է բաժանորդների վճարումների շնորհիվ, որոնք դառնում են նոր ներդրում ջրամատակարարման ցանցում մեծածավալ ծրագրերի իրականացման համար։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։